Հրամասությունների, օրինակ Հայաստանի հետ սկսեց շատ վատ հարաբերություններ ունենալ եւ այլն շատ ազգային մոլք մտավորականների խումբեր ձևավորել, այնտեղ հայեր էլ կային, հրանդինքը բան եւ ճանապարհ եվրոինտեգրման ճանապարհ, եվրոպայի մեջ եւ այդ ընթացքում փորձեր արում ներկայացնել նաեւ դա առաջի շրջաններ ազգային դա առաջի շրջաններ եւ իրեն այնքան էլ դուր չեկավ, երբ որ հրանդինքին սպանեցին իր բաների դեմ էր։ Այո, գուցե դա կարելի է նկատել կառավարության դեմ։ 2007-ի առաջի օրերին սպանվեց դա, հունվարին սպանվեց։ Երկու-երեք տարիներին բավականին բաներ էր Թուրքիան փորձել։ Ասում եմ, սկզբական շրջանում, այո, սկզբական շրջանում այդպես էր իր քաղաքականությունը, սակայն երբ որ Գյուլենի հետ արդեն գժտվեցին, իրենք խնդիրներ ունեցան, Գյուլենը դարձավ թշնամի, հենա Գյուլենը գալու էր Թուրքիա, արդեն կանչում էին, հրավիրում էին, Գյուլենը դարձավ թշնամի եւ կեմալիստները դարձան իր բարեկամը, ֆաշիստները դարձան իր բարեկամը։ Ուրիշ ճարճուն էր։ 90-ականների մարդ պատերազմի ժամանակ, հա, ինչ էր տիրում ներքին Թուրքիայում եւ այսօր ինչ արձագանքներ կան, այստեղից արձագանքներ է հնչում, որ այո, հնարավոր է հարաբերություն, բան ինչ ներքին տրամադրություններ կան եւ ինչպես է դա տարածվում։ Մեր այսօրվա իշխանությունները մեզ այնպես են ներկայացնում, թե մեղավոր մենք ենք թշնամություն դածում թուրքերի նկատմամբ, իսկ եթե մենք այլևս այդպես չմոտենանք թուրքերին, թուրքերը մեզ բաց թևերով ընդունելու են, իհարկե դա իմարություն է, որովհետև ամեն մի անհատ, ով որ մի քանի բար թուրքերեն իմանա եւ մտնե սոտ ցանցերը եւ տեսնե թե թուրք հասարակությունը ընդհանրապես ինչպես է մտածում, այնտեղ կտեսնեք, որ 100-ից 1-ը էլ չէ, 1000-ից 1-ը միայն մի նորմալ բան կարող է գրի հայերի նկատմամբ, 1999-ը թուրքերի հանդերություն հայերի նկատմամբ միայն թշնամական, միայն վիրավորական կեցվածք ունի եւ այդպես էլ արդահայտվում է։ Սա է Թուրքիան սա բերեցին, հաստրեցին մինչև այսօր, ինչպես որ Էրդողաներություն Ալիևը հայտարարեց պատրազմից հետո, որ մենք հաջողություն ունեցան այն պատճարով, որ մենք 30 տարի թշնամություն եւ ադելություն քարոզեցինք հայերի նկատմամբ, ասես, եւ դրանով հաջողեցինք։ Այո, դա թուրքական քաղաքականություն է, Թուրքիայում ծնված օրվանից ամեն մարդ թշնամություն եւ ադելություն է լսում հայերի նկատմամբ, հատկապես իհարկե մնացած բոլոր քրիստոնյա աշխարհը, հույները եւ այն եւ այլն, քրդերը նաեւ, սակայն հատկապես հայերի նկատմամբ, տեսեք, թուրքերը միշտ էլ մեզ հետ մի ուրիշ տեսակ են վարվել, վերաբերվել, մեզանից ավելի շատ են վախեցել, քան ուրիշներից։ Քրդերից այսօր չեն վախենում իրենք, իրենք քրդերին բանի տեղ չեն դնում, հույներն էլ այդքան չէ, սակայն երկու հատ հայ, եթե իրար հետ միանում է, ուրեմն դրանից վախենում է։ Ինչու, որտեղ հարաբեր խելոք, որտեղ ցեղասպանության հարց կա, որ իրենց պետության հիմքը խարխլում է, թե որ ունենք մեծ փյուրք, ինչ է պատճառը։ Հիմնականում այն ամենալավ 90-ականներին հաղթանակ ենք տոնել այդ բանը, կա, չգիտեմ։ Չէ, հիմնականում այն է, որ գիտեմ, որ ընդունում են իրենք, որ հայերը խելոք են, հայերը գործունյա են, հայերը լավ գործ կարանան, եթե ինչ-որ մի բան ուզում է անել հայը, եթե որոշել է անի, դա շատ լավ կարող է անի, ու եթե ասենք հայը ուզում է Թուրքիային ինչ-որ վնաս հասցնել, կարա վնաս հասցնել, հույնից չեմ վախենում, որ կարող է վնաս հասցնել, քրդից չեմ վախենում, ասենք բուլղարից եւ այն չեմ վախենում, մեկ էլ վախենում են միայն մի բանից, մի ուժից, միշտ վախեցել են, այսօր էլ վախենում են, դա է ռուսն է, ռուսը իրենց ամենամեծ վախն է, վախ ունեն ռուսի առաջ, օրինակ չեմ վախում ոչ արաբներից, ոչ եվրոպացիներից, ոչ մի մեմյանից, իրենց գլխավոր վախը ռուսն է, սակայն հայերի նկատմամբ նորից, չնայած հայը իրանից ոչ մի բան չի ներկայացնում, թե որպես պետություն, թե որպես ասենք փոքրամասնություն Թուրքիայում, սակայն հայերի նկատմամբ շատ զգուշ են, հայերի նկատմամբ իսկ այս պարտությունից հետո, տարածքները հանձնելուց հետո այսպիսի
նվաստացուցիչ քաղաքականություն եւ կոչերից հետո ինչ որ բան փոխվել է, թե այնուամենայնիվ մտածում են հայերը նորից գլուխ կբարձրացնեն կամ հայտնի չի, դե նաեւ իրենք ընկալում են, որ հայերը շատ խորամանկ են։ Իհարկե մեր վարկանիշը շատ ընկավ, ամբողջ աշխարհում ընկավ, իհարկե թուրքերի մոտ էլ ընկավ այդ առումով, սակայն եթե նորմալ մենք կառավարություն ունենանք եւ նորմալ պատերազմ լիներ, սա նորմալ պարտություն լիներ, իրենք նորից շատ դուրս կվերաբերվեն։ Հիմի արդեն տեսնում են, որ իրենք ինչ ուզում են կարողանում են անեն Հայաստանի հետ եւ ավելի կներեկատարած լդկտիացած են։ Իսկ մյուս կողմից այնուամենայնիվ այդ վախը, օրինակ մենք բանի մոտ էլ Ալիևի մոտ էլ ենք տեսնում, Ալիևը ինչ պատերազմը ավարտվել է, ռևանշից է խոսում ինքը, ռևանշիցներից է խոսում, ինչեւ այսօր էլ վախենում է, որ կարող է մեկել, ասենք Նիկոլը Սայտակի, ուրիշ մեկը կա ու միանգամից կփոխվի Հայաստանի քաղաքականությունը եւ ռևանշի մասին կմտածի հայը եւ այսօր բանն է, ինչպես ասեմ, Ալիևն էլ վախենում է հայերից, անգամ այս վիճակում վախենում է։ Իհարկե թուրքերը այստեղ մի քիչ ավելի հանգիստ են, սակայն իրենք էլ տեսնում ենք, որ իրենք ինչ որ շտաբողականություն ունեն, երկու կողմից էլ երևում է դա, բայց հատկապես թուրքերի կողմից դա շատ ցայտուն է երևում, դա իմ կարծիքով այն է, որ քանի այս վիճակին մեզ հասցրել են, քանի էս մեր իշխանություններին էլ կարողանում են անել տալ ինչ որ ուզում են, քանի սրանք կան, մենք անենք, ավարտին հասցնենք այս մեր գործերը ու բողենք առավելագույնը։ Այո, իշխանությունը շտապում է կամ պարտադրում են կամ ինչ որ պայմանավորվածություն ունեն, կա իրենց մոտ ոգևորություն, որ այ դե հիմա մեր ամենամեծ սարսափը, որ բացի այն, որ միշտ ցեղասպանում են եւ ինչ կարող է տեղի ունենալ մեզ հետ, նաեւ տնտեսապես ոչնչացնել Հայաստանը, կա Թուրքիայում նման ոգևորություն, որ այ տեսեք Վրաստանը չնայած պատմականորեն այդպեսի խնդիր չունենա, այսպես դուկացիկ հայերի նկատմամբ բանն է, վրացների նկատմամբ չունի, գրաված է, հա, Վրաստանը կոնկրետ տարածքներ թրքացած է ծայրից ծայր, տնտեսապես հոշոտված ուղղակի, կա այդպեսի ոգևորություն, որ նոր տարածք է իրենց համար բացվել Հայաստան աշխարհում, ճիշտ ասած գլխավոր թեմա չի իրենց համար, մեր թրքահավատակ գործարարներն են ավելի այսպես ոտքերի տակ ընկած փորձում ծառայել ու օգտվել, դա ավելի շատ իմ մոտ միշտ վախ եղել, միշտ մտավախություն եղել, որ դա գլինի, որովհետև հենց Özal-ից օրինակ սկսած Թուրքիան, Թուրքիո պետությունը այն քաղաքականություն է վարում, որ դնդեսությունը օգտագործում է որպես քաղաքական դծակ, Թուրքիան Özal-ը սկսեց դրանով, օրինակ ինքը ինչ որ մի տեղ գնում էր արտասահման այցելության եւ այլն, մի օթոնալ լիքը արևտրական էր տանում իր հետ եւ նույնը շարունակում է իհարկե այսօր Էրդոանը, եւ մենք դրա պատուգները տեսնում ենք, օրինակ հատկապես միջին ասիական պետություններում, թուրքալեզու պետություններում դա արեցին եւ անում են մինչեւ այսօր, անգամ այսօր մտածեն Էրդոանը Աֆրիկայում պետություն չթողեց, որ չայցելի, ինքը հանցնաբեր չայցել է, եւ կան պետություններ, որ մի երկու երեք անգամ է այցելել արդեն, եւ ամեն անգամ դնտեսական բաներով է գնում, ծրագիրներով է գնում այնտեղ, եւ գործարարներ է տանում իր հետ, իսկ միջինասիական պետություններում շատ ուժեղ այնտեղ ներկայ են թուրք բանը, թուրքական փողը, եւ Վրաստանը շատ լավ օրինակ բերեցի, Բաթումը այսօր Թուրքիայի քաղաքի իզուր չէ, որ Էրդոանը արդեն սկսեց ասել Բաթումը Օսմանյան կայսրության մասը եւ այսօր էլ պետք է մերը լինի, դնդեսապես այս արդեն Բաթումը թուրքական է, ես Բաթում եմ գնացել դեռ մի քանի, ասում են հիմա ավելի վատ է, մի քանի տարի առաջ ես Բաթում եի գնացել, ռեստորանի մատուցողից մինչեւ փող մանրողը, չենջանողը անգամ թուրքերեն էր խոսում, վրացի էր, բայց թուրքերեն էր խոսում ինձ հետ, ազատ թուրքերեն էր խոսում, տաքսու վարորդը համար թուրքերեն էր խոսում, արդեն նրանք լրիվ թրկացան եւ ամեն ինչ թուրքերեն է պատկանում այնտեղ, արդեն այդ կազինոներ, հյուրանոցներ եւ այն եւ այն, արդեն վրացին ոչ մի բան չունի, վրացին այնտեղ աշխատում է Թուրքիա համար, դուր է պահում կամ բանը վերարգու է պահում եւ այն, վրացին այդ վիճակում է, մենք գիտենք, որ Թիֆլիսում էլ
այդքան վատ չի իհարկե, սակայն Թիֆլիսում այդ բավականին առաջ են գնացած։ Այո, եթե հիմի թուրքերը Վրաստանում դա անում են, որ եթե շատ ճիշտ ասացիք, որ պրոբլեմ չունեն վրացիների, պրոբլեմ չի ունեցել եւ այսօր էլ չունեն։ Հայաստանի հետ որ պրոբլեմ ունեն, ի՞նչ կանեն։ Իրենք գալու են իրենց ֆինանսը գալու են թշնամական նպատակներով։ Թշնամա բարեկալու են այստեղ ոչ թե ինչ որ գործ անելու, այլ այսպես ասած ներոթուն արդարիպնես հայի հեր անիծելու համար է գալու, այդ փողը մտցնելու է, եւ դուք կդիմանաք այդ փողի դեմ, եթե սահմանը բացվի առանց որ մենք մեր պետությունը, մեր դնդեսությունը մի քիչ հեքի գլխի կացլիներ եւ այլն, տեսեք անգամ Եվրոպական միությունը, եթե նոր պետություն է ընդունում իր կազմի մեջ, նախ միլիարդներ է թափում, նրա տնտեսությունը բարձրացնում է իր մագարտակին, որ ունեն չունի, որ այստեղից փողերը հոսին ընդդեր եւ մարդիկ հոսին է այս կողմը։ Դրա համար պետք է նախապատրաստություն անել։ Եթե դու նախապատրաստություն չես արել, եթե դու այս հատկապես այս պայմանը որ շատ թույլ ես, իսկ նա բավականին զորավոր է, ուրիշ վարիանտ չկա, ուրիշ ելք չկա, այստեղ պիտի այդպես լինի, որ մեզ դրի քայքայեն, մենք էլ դառնանք, ասեն, վերարկու պահող, իրենց դուր պահող եւ այլն, մակրություն անող։ Չգիտեմ, ինչքանով եք ծանոթ, կա ոգևորություն, թե փորձում են լուր այս ամեն ինչին։ Ճիշտ ասած, ոգևորությունը միշտ եղել է, սակայն տարբեր պատճառներով չի ստացվել։ Առաջի հերթին, որ դիվանագիտական հարաբերություն չունենք, նախ բանը գործարանը ապահովված չէ այստեղ։ Ասենք, այստեղ մերեց, փողը դրեց, ինչ որ բաներ արեց ու խապեցին այստեղ, ինչ որ բաներ, ինչ անելու, ոչ մի չի կարա անել, քանի դիվանագիտական հարաբերություն չկա։ Տեսեք, տասնյակ տարիներ, ասենք 30 տարի, ասենք գնացող եկող թուրքեր եղել են, օրինակ ավտոբուսի վարորդներ կամ բեռնատարների վարորդներ եկել գնացել են թուրք, եւ երբ որ խնդիր է եղել, ասենք թուրքը մի հատ հայի հետ վիճաբանություն է ունենում, տալիս է քիթը, ճարտում է, օրինակ, հիմա ոստիկան ձերպակալում է այդ մարդուն, բայց ինչ պիտի անե, հիմա այս մարդու երկրի հետ հարաբերություն չկա։ Գիտեք ինչ էր կատարվում, ոստիկանությունը դիմում էր արտգործնախարարությունը, արտգործնախարարությունը օրինակ Մոսկվայի հայկական դեսպանատունը, Մոսկվայի հայկական դեսպանատունը, Մոսկվայի թուրքական դեսպանատունը, նա իր այս sense մի խնդիրը, գիտեք ոստիկանությունը, ես մի քանի երկու դեպք գիտեմ, որ ոստիկանությունը չեր ուզում որ խնդիր լինի, ասում են ընկեր եկեք հաշտվեցեք, ավարտեք, մի խնդիր չի լինի, որովհետև մի մեծ խնդիր է ծագում, մի պարս վիճաբանության պատճառը։ Պատկերացրեք, որ այդ մարդը, ասենք, 100,000 դոլար է բերել այստեղ կամ 1 միլիոն դոլար է բերել ու գնաց կորապ, ի՞նչ անելու, ով կանե այդ բանը։ Իհարկե թուրք գործարարը, լուրջ թուրք գործարարը այդպիսի բան չի անի, ասենք փորձեցին, ինչ որ ես գիտեմ մի քանի հոգի, որ փորձեցին տուրիստական ինչ որ բաներ անել եւ այլն, իհարկե իրենց մտքում ուրիշ տուրիզմ կար այստեղ, որը ուրիշ երկրներում անում էին, դա էլ չստացվեց, բան, սակայն այսօր եթե դիվանագիտական հարաբերություն ստեղծվի, արդեն ապահովված է, որովհետև միջազգային պայմանագրեր կան, որը թե Հայաստանն է մասնակցում, թե Թուրքիան է մասնակցում, այնտեղ իհարկե այդ մարդը արդեն իրեն ապահով կզգա, կգա, կանի ամեն ինչ, ինչ ուզում է կանի։ Եվ շատերը չկարծեն, թե մենք այնպիսի օրենքներ ունենք, որ իրենք չեն կարող ասենք հող առնել, բան առնել, ոչ, ամենևին ոչ, այո, գա ինչ որ բան, բայց օրենք կար, որ օտար երկրաքաղաքացիները չեն կարող, բայց սենց բան կա, հող չեն կարող առնել, սակայն Երևանի կեսն էլ եթե փողը ներում է, կարող է առնել, սակայն հող էլ կարող են առնել, ֆիրմայի անունով կարող է առնի, այսինքն ինքը որպես անհատ հող չի կարող առնել Հայաստանի օրենքներով, սակայն եթե ինքը մի անգամ փոքրիկ մի հատ խանութ է հիմնում, այդ խանութի անունով կարող է մեքենա էլ առնել, հող էլ առնել, ինչ ուզում է առնել, դա էլ կարող է անել, դրա համար թող ոչ մեկը չվստահի, որ ինչ ուզնեն, ինչ ուզենան չեն կարող անել, ինչ ուզենան շատ է լավ կարող անել, եթե չկարողանա, չկարողանա, մի հատ ինչ-որ հայ կճարի, դրա միջոցով կկարողանա։ Իսկ մերոնք ենք անգամ, որ պատրաստ են դատարջեպով, բոբիկ ուղեղով
գնում են Թուրքի երաֆես պարագայ տնտեսական։ Բարի բուն իմաստով, այո։ Այո։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր զրույցի համար, ես կարող եմ այսպես ձեզ ժամերով լսել, հույսով որ մյուս անգամ էլ չեք մերժի եւ մենք այսպես փորձենք հնարավորինս լուսաբանել եւ հանրությանը հասցնել, թե ինչի մեջ ենք եւ ինչ է մեզ իրականում սպառնում այս հրեշավոր հարևանների հետ հարաբերություններ ծավալելուց առաջ։ Շնորհակալություն։ Իմ հյուրներ Թուրքակետ Տիրան Լոկմագուզյանը, շնորհակալություն, որ հետևում էիք։